Բանահարար աշխատանքները շարունակվում են, գիշեր ինչ որ նոր դեպքեր գրանցվել են, անձրևայիններ, ինչ վիճակ է, ինչ ունենք այս պահին։ Դեռ երեքվա դեպքներ ունենք, բայց այն ամենայնիվ ծավալին արդեն ապահովվածությամբ 35 ջրի մարդատակի նվազում է, ինչի արդեն 18 աշխատանքների իրականացնել տարբեր հատվածներում, տարբեր ուղղություններով, երկարտից ճանապարհներ, կամուրջներ, էլեկտրաաղոթման գծեր, գազատարներ, քաղաքի մակերման աշխատանքներ, ձեռքագրման աշխատանքներ, սննդի մատակարարման աշխատանքներ, թիմերը բաժանված են յուրաքանչյուրի աշխատանքով, փորձում են իրենց տված հասարակությունը իրականացնել։ Արան որոք է պետք էլի կասը, պետ հերատրը ստեղ պատրաս կրացը, սա քոչ գնայք։ Ես որվա հիմնական գործը դուսագրում է անեք է։ Կամավորներն ու